2020 թվականին կկառուցվի երկու դիակիզարան, այս մասին նախայտարարեց բնակչության հատուկ սպասարկում ՀՀԱԿ-ի տնօրեն Արման Իսկանդարյանը։ Այն դարձավ տարբեր շահարկումների առիթ։ Արման Իսկանդարյանը մեծ զրույցում ասաց, որ այն պարտադիր չէ։ Ով կցանկանա կօգտվի, բացի այդ էլ մեր երկրում ապրում են այլ դավանանք ունեցող օտարերկրյա քաղաքացիներ, որոնք եւս իրավունքներ ունեն։ Չի կարող Հայաստանի Հանրապետությունում դիակիզվելը ստիպողաբար լինի։ Ես խեմ ընդունում այդ գաղափարը ու շատ ասենց ասած գովելի գաղափարը, որովհետև մենք պետք է ընդրուսյան հնարավորություն տանք մարդկանց, քանի որ Հայաստանի Հանրապետության տարածքում բացի քրիստոնյա հայերից կան նաև այլ դավանանքի տեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Դիակիզարաններ կառուցելու բազում հայտեր են ստացել, իսկ օրենքն ընդունվելը դեռ 2006-ին, չկառուցելու որևէ խնդիր չի տեսնում, քանի որ կառուցողը մասնավոր սեկտորն է, բյուջեից գումար չի տրամադրվելու։ 2006 թվականից ամբողջովին կա, ասենց ասած, հիմքը կա դիակիզարան եւ մասնավոր գերեզմանատուն կառուցելու համար։ Ուղղակի հայտերը մեզ ասենց ասում ձեզ բազմաթիվ հայտեր են ունեցել մասնավոր գերեզմանատուն կառուցելու համար, իսկ մասնավոր գերեզմանատունը իրանից ներառում է, որ պետք է կամ ունենա դիակիզարան, կամ պայմանագիր դիակիզարանի հետ։ Առողջապահության կազմակերպիչ Գևոր Գրիգորյանն այստեղ համակարգային խնդիրը տեսնում։ Եթե օրենքը ընդունվել է եւ 13 տարվա ընթացքում մենք չունենք դիակիզարան, ապա դա պետության բացթողումն է ցանկացած պարագայում։ Դիակիզարանները կօգնեն խնայել նաև համայնքի սեփականություն հանդիսացող և քաղաքացիներին անվճար տրամադրվող հողատարածքները։ Բնակչության հատուկ սպասարկում ՀՀԱԿ-ի տնօրենն ասում է, որ այն դեռ 10 տարի կբավականացնի։ Հիշեցնենք, որ Երևան քաղաքի 21 գերեզմանոցները զբաղեցնում են 530 հեկտար տարածք, իսկ կանաչ գոտիների ընդհանուր մակերեսը կազմում է 213 հեկտար տարածք։ Հիմա թյուր կարծիք հնչում, որ դա գերեզմանոցները խնայելու ասենց ասած տարածքները խնայելու համար է կառուցվում, ոչ այդպիսի բան չկա։ Համենայն դեպս մոտակա 10 տարին այդպիսի բան չի կարող լինել, որ տարածքները խնենք, որտեղ շատ չնչին տոկոս է կազմում Հայաստանի Հանրապետությունում դիակիզում ասենց ասած ցանկացողների թիվը։ Հետագայում հույս ունենք ավելանան, բայց ուղղված է նաև վաղվա օրվա համար, որ վաղը մենք տարածքների խնդիր չունենանք։ Քաղաքական ուժերը հայտարարեցին, որ դիակիզարանների կառուցումը ենթադեկտ ունի ռեֆորմիստներ կուսակցության նախագահ Վահան Բաբայանը հույսով է, որ այն պարտադիր չի դառնա, իսկ տարածքներ էլ ըստ Բաբայանի շատ ունենք։ Ընդհանրապես դիակիզարաններ ունենալու գաղափարը քրիստոնեական արժեքներով ապրող երկրների համար հակասություններ է ստեղծում։ Հայաստանի ամբողջ այնքան ամայ տարածքներ կան, թող կարողանան այդ տարածքները օգտագործել։ Դա ընդամենը պատրվակ է։ Ինչի համար է այդ ծրագրերը իրականացվում, ես չեմ կարող ասել։ Կարող է ավելի ինչ-որ ենթատեքստային տարբեր խնդիրներ կան այստեղ դրված։ Հույսով եմ, որ մեր բարեփոխումների կողմնակից իշխանությունները երբևիցե չեն գնա դիակիզարանների պարտադիր, հա, ոլորտի պարտադիր բաղադրիչի ներմուծմանը։ Շահարկումների առիթ հանդիսացավ նաև առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի Facebook-յան գրառումը։ Դա եւս ստիպեց մտածել, որ վաղ թե ուշ դիակիզվելը դառնալու է պարտադիր։ Մեջբերումը. դիակիզարանների կառուցումը կարևոր է ոչ միայն հողարկավորությունների ծախսերի նվազեցման եւ համայնքային հողերի խնայման տեսանկյունից, այլև բնակչության սանիտարա հիգենիկ անվտանգության պահպանման առումով։ Մեջբերման ավարտ. Առողջապահության կազմակերպիչ Գևոր Գրիգորյանը դիակիզարան ունենալուն դեմ չէ։ Տեղեկություններ չունի, որ այն պարտադիր է դառնալու, իսկ պարտադիրին միանշանակ դեմ է, ասում է, որ այն ինչ մենք ունենք, դա կարարողակարգ է ծես, ու դեմ գնալ դարերով եկած ավանդույթին անձամբ ինքը չի պատրաստվում։ Ես չեմ ցանկանա օգտվել դիակիզարանի այդ ծառայություններից, բայց մարդիկ կան, ովքեր որ եթե ուզում են, մենք ունենանք։ Ունենանք, խնդիր չկա, ես դրա մեջ որևէ պրոբլեմ չեմ տեսնում, բայց եթե դա պատճառաբանվում է նրանով, որ գերեզմանների համար տեղ չկա, ապա ասեմ, որ դրանով հարցը չի կարգավորվելու։ Ես տեսնում եմ, որ լավ կլինի, որ դիակիզարան լինի, որ ցանկացողները կարողանան օգտվեն, բայց ճիշտ չի, եթե պարտադիր դառնա դիակիզարանում այրել դին։ Բնակչության հատուկ սպասարկում ՀՀԱԿ-ը պատրաստվում է հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ, սակայն դեռ չի ցանկանում հայտարարել, թե ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Օրենսդրական փոփոխությունների փաթեթ նախապատրաստում ենք, շուտով երևի թե կունենանք։ Բայց թույլ տվեք, չասեմ, թե ինչն է փոփոխվելու, որտեղ հիմա մենք կանցկացնենք հանրային լսումներ, որպեսզի նաև շատ զգայուն գերեզմանատների թեման, որպեսզի հանրության մեջ թույլ կարծիք չլինի և թույլ շահարկումներ չլինեն այս հարցի շուրջ։
Դիակիզարանների կառուցմանը դեմ անցինք, նախ եւ առաջ հողում են տալիս եկեղեցուն եւ ավանդույթներին։ Կապ հաստատեցինք նաեւ Վահրամ Քահանա Մելիքյանի հետ, ով ասաց, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին այս կապակցությամբ դեռ պաշտոնապես իր դիրք որոշումը չի հայտնել։ Թեև պարբերաբար անհատ եկեղեցականների շուրթերից հնչում են երևույթի նկատմամբ բացասական գնահատականներ, որոնցով եւ հիմնավորվում կողմնորոշվում է հայ հասարակությունը։ Աննա Ավետիսյան, Մեդմեդիա լրատվական։